տարիներ շարունակ պրոֆեսիոնալ ռինգում Հայաստանը հաղթանակած է ներկայացրել։ Ամենանոր, ամենուր դատաներով մեր երկրագույնը։ Իդեպ յուրաքանչյուր անգամ մեր դրոշով ներկայանալու համար տարաբնույթ խոսակցություններ են մտածվել իմ սերնդի և վերաբերյալ ավագ ներկայացուցիչները երևի թե բազմաթիվ անգամ մամուլում այդ շահարկումները եռագույն դրոշի բարձրացման հետ կապված երևի թե դիտել են, կարդացել են, տեսել են։ Հայազգի տաղանդա շատ բրոցկամարտիկը, Վիգ Դարչինյանը կմեր է շատ հիշվող, կարևոր և նշանակալից հաղթանակներ։ Այստեղ մեր կամերից շատերը երիտասարդ են և գուցե չհիշեն, սակայն ես, նաև ինչպես նշեցի ավագ սերնդի ներկայացուցիչներս, հիշում ենք, թե ինչպես էր Գերտեթև Քաշային այս հսկա, կես գիշերն անց, գամում մեր հեռուստացույցների առաջ, ստիպում էր մի ամբողջ Հայաստան և Արցախ, մեկ գիշեր հավաքական լինենք, հարևաններով հավաքվում էինք մեկի տան, ինքս ես և այստեղ ներկային այդ իմ հարևանուհին, ով բազմաթիվ անգամ մեր մի երրորդ հարևանուհու տանը հավաքվել ենք և հեռուստացույցի առաջ խաչակնքվելով ձեռքերս հաղթանակի նշան արած, սպասել ենք այդ շատ սպասված և շատ ընկալի հաղթանակին։ Վիգի հերթական մենամարտերը դիտելու համար, դիտելուց հետո ավելի շատ մեզանից շատերը և երեք թե բոլորս, գլուխները սպարտ օրեր շարունակ քննարկել ենք այդ մենամարտի ամենազգայուն հատվածները, նաև շրջանավել ենք հաղթանակի հարվածների բերգրավի պահերը և այդ տարիներին մենք հաղթող էինք։ Հիմա էր այս դժվարին օրերին մեր հաղթանակների հիմնական կերտովները հենց մեր մարզիկներն են։ Կարելի ասել, որ 44-օրյա պատերազմից հետո առաջինը մեր երկրին հաղթանակ բերեցին հենց մեր մարզիկները։ Շնորհիվ այն շնորհալի և նվիրված մարզիկների, ովքեր ջանք ու եռանդ չեն գործադրում իրենց մարզիկից ստանալու այն հերոսին, ով հերթական անգամ տարբեր հարթակներում ծածանելու է եռագույնը, ով հերթական անգամ տարբեր հարթակներում հնչեցնելու է մեր հիմնը։ Հաղթել է Վիգը, հաղթել է Աբրահամը, հաղթել է նաև մեր քոլեջի տնորենը, աշխարհի չեմպիոն Վաղինակը, հաղթում են Արթուր Ալեքսանյանը, Արսեն Հարությունյանը, իսկ սա նշանակում է, որ մենք հաղթելու ենք ամենուր, որտեղ մեր հավաքական կամքը ուր կլինի, նպատակը հստակ, հաղթանակի պատիվն է, իհարկե Հայաստանինն է և Արցախինը։ Կրկին ու կրկին ուզում եմ, որ ջերմ ծափողություններով ողջունենք մեր այսօրվա թիմին, թվերին, բոլորին։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մեր այսօրվա հերոսի դիպուկ ծախ հարվածները, բրոնցքամարտի աշխարհը դեռ երկար է քննարկելու և լեգենդար այդ հարվածների մասին դասագրքեր կդրվեն և մարզիկներն են հետագայում, որոնք որ կշարունակեն Վիգ Դարչինյանի և մյուս հանճարեն բրոնցքամարտիկների գործը, դեռ դրա մասին երկար կխոսեն։ Ձախ այդ հարվածները շատ հաճախ հակառակորդի ռինգում անակնկալի էին բերում։ Ձեռքի բուժկու նման հարվածները Վիգի մրցակիցների շատերի համար սպասված էին, բայց անպատկերացնելի էին։ Այո, Հայազգի պարծանք Վիգ Դարչինյանը ձախի բռնցքամարտիկ է։ Հենց թերևս սրանից էլ սկսենք մեր հարց ու պատասխանը։ Պարոն Դարչինյան, թեշտ է լինել աշխարհի բացարձակ չեմպիոն, ձախլիկ սա ձեզ համար ռինգում առավելություն էր և ինչպես պետք է խաղարկել ձախլիկ լինելու դեպքում, ինչպես պետք է օգտագործել այդ առավելությունը։ Երեք, որ ասում են ձախլիկը ուժը, բնական դա իսկականը դա տենց չէ, որ ձախլիկը ուժը, քանի որ ձախլիկ մարզիկներ քիչ է, իրանք մարզում են ավելի շատ աշխիկների հետ։ Ավելի շատ աշխիկների հետ մարզվելուց դու ավելի սյանց ոչը ճիշտ ընդառնում, իսկ աշխիկները ձախլիկների հետ քիչ են մարզում, քիչ մարզիկներ կան, քիչ բրեսկամարզիկներ կան ձախլիկ, դա մարզերը իրանց համար ավելի դժվար է։ Մեր մարդ կոնսուրսի քշեցեցի ավելի հեշտ է, որ դեմ մենք շատ հակարակորդում ենք աշլիկ։ Այդ է պա, թե չէ աշխարհի չեմպիոնների կան շատ ուժեք և աշլիկ են, ձախտիկ աշլիկը դա նա միշտ չի, հենց քիչ ուրակեցավ, քիչ կան։ Շատ լավ, մի առիթով 2016-ի հոկտեմբերին իմ գործընկերներին մեդիամաքս գործակալությունից հարցազրույց էի տվել և այդ հարցազրույցի ժամանակ ասել էիք, որ դեռ 2016-ին նվաճել եք 8 գովի և նշել էիք, որ պրոֆեսիոնալ կարիերան կդադարեցնեք, կավարտեք միայն 9-րդ գովին նվաճելուց հետո։ Կարծես թե այդպես էլ եղավ, որն էր այդ 9-րդ մենամարտը և նվաճած գովին։
De այսօր բերել եք ձեր գոտիներից մի քանիսը։ Մոռացել եք։ Բայց մենք հատուկ խնդրել ենք, բայց ոչինչ։ Խնդրել եք։ Ասեք 9-րդ հաղթանակի մասին, 9-րդ գոտու համար։ Չի հաղթանակը եղել է գոտու համար, որը եղել է 3-րդ քաշային կարգում, 52.5 քաշային կարգում։ Այո, նաճել եմ IPO գոտին, եւ դա 9-րդ եղել։ Չնայած դասը չեմ նվաճացել, էլի գնացել գրեի մենամարտ գոտիների համար, որը արդեն 4 քաշային պետք է լիներ։ Դարա համար 1 աշխարհում 4 քաշային կարգում եւ պետք է մենամարտը կայանար Մոսկվայում եւ հակառակորդ նայելով իմ վերջին մենամարտը, քանի որ շատ լավ ավարտեց, առաջին հանդիպումով հրաժարվեց եւ այդտեղից վերջացրեց այդ մենամարտը, դա եղել է 2017 թվականի երևի մարտ ապրիլ ամիսներին։ Վերջին մենամարտը եղել է 18 թվականի երևի։ Լինելով ծնունդով լորից, մշտապես ապրել եք մի քանի երկրներում, Ավստրալիա, ուր երկար տարիներ եք բնակվել, Միացյալ Նահանգներ, Հայաստան, մարզիկի համար շարունակ այստեղ արշավը խանգարող թե օգնող հանգամանք է, հատկապես ամուսնությունից հետո, երբ կա նորատին և երբ կա գեղեցկուհի կին, ում հետ պետք է փորձեք նրան ներկտրել այստեղի առօրյայից, բազմազբաղ առօրյայից։ Ես չեմ պատկերացնում ինձ առանց բազմամարտի, իհարկե այսօր տարիքս ընկան, որ ճիշտ է, առաջարկություններ կան հիմա էլի Նյու Յորքում, մենամարտեր են ներկայանում, որ ավարտած բազմամարտիկները նախնական աշխատակիցների հանդիպումներ են լինում, երբ բոլորը գիտեք, որ վերջերս Մայք Տայսոնը 50 տարեկանում մենամարտեց Ռոյ Ջոնսի հետ, էլի շատ ուժեղ մենամարտ ստացեց, այդ ձեր մենամարտիկին հիմա առաջարկում են Նյու Յորքում, սպասում եմ, որ դեմ Ամերիկա, իրանց հետ հանդիպեմ, կարող է նույնպես էլի մենամարտ անեմ այնպեսի։ Եվ մեկն եք Հայաստանից, պաստորե։ Չէ, չմեկն եմ, այսինքն մի կավելի շատ, ես կավելի շատ մի շատ կլինեմ Հայաստանում, բայց ուզում եմ կապեմ Հայաստանում Ամերիկան, քանի որ այս պահին ուզում եմ ակումբ բացեմ Հայաստանում, պատրաստեմ մարդիկներ, որոնք կարող գնան գտնեն Ամերիկայում, աշխարհում, բոլոր ուրիշ տեղերում, բայց ներկայացնեն Հայաստան, ուզում կապեմ Հայաստանը ուրիշ ակումբների հետ։ Այսինքն ուզում եք մեր մարզիկների համար յուրօրինակ ճանապարհ հարթեք դեպի միջազգային մրցելույթներ, այդպես է։ Այո, այդպես է, քանի որ ուզում եմ նույնպես օգտագործել իմ ազգանունը, Դավթյան ազգանունը, որը իրանց ուշ կտավ, որ դուրս գան ու ուժ երկրներ միանց փորձեն, քանի որ իմանալով որ Դավթյան ակումբից են, նրանց հնարավորություն կտամ, որ իրանց ուժերը ցույց տամ, իսկ դրանից հետո արդեն դակնային ազգա, իրանք իշխանում պատրաստ լինեն։ Ես կտամ իրանց հնարավորություն։ Շատ լավ, այսպիսի մի հարց ուղեմ ձեր իկնոջ Ջավայիր ջան, պատրաստ եք Վիգին նորից ռինգում տեսնելու։ Ես գիտեմ, թե որքան թանկ է իր համար այդ անցյալը, հիմա ասում անցյալ, որովհետև արդեն անցյալ է։ Հիմա երբ որ այսպես կողքից ես նայում, թե ինքը ինչպես է նայում, ինչ վիդեոները բրունց համարտի հետ կապված, ես տեսնում իր աչքերում այդ կարողը։ Անկեղծ ինձ համար դա շատ ծանր է, բայց եթե ինքը ուզում է, ես այդ դեպքում էլ իր կողքին կլինեմ։ Այսինքն այդ խանդավառությունը ձեզ էլ ստիպելու է, որպեսզի հանգիստ ստանեք ռինգում ընթացող իրավիճակը։ Շատ լավ, որովհետև շատ շատերս հեռուստացույցի այս էկրանում, էկրանի ես մյուս կողմում կամ պարզապես դահլիճում նստած, երբ որ հետևում ես քո սիրելի մարզիկի մրցելույթներին, ինքդ ապրում ես այդ հարվածների ցավը, հատկապես ծնողները, ես միշտ փորձել եմ պատկերացնել, թե ինչպես են ծնողները վերաբերվում բռնցքամարտիկներին։ Մայրը ասում է, որ երբևէ չի դիտել տղայի մերամարտերը, հիմա ես չգիտեմ ես ինչպես կլինեմ, կարծում ես էլ չեմ կարողանա դիտել։ Ամեն դեպքում, եթե նորից ռինգ պետք է դուրս գա, իհարկե մենք միմիայն հաղթանակ ենք մաղթում և կարծում եմ, որ դա ևս մեկ առիթ կլինի մեզ նորից համախմբվելու, ազգովի համախմբվելու և թեկուզ օվկիանոսից այն կողմ այդ հաղթանակը տոնելու։ Ես հիմա պետք է խնդրեմ մեր բոլոր ներկաներին հարցերով աշխուժացնեն մեր այսօրվա հանդիպումը, ես ինքս կիջնեմ ներքև և սիրով բարձրախոսը կտրամադրեմ յուրաքանչյուրին, ով կուզենա հարց ուղել Վիգ Դավթյանին, արդեն առաջին համարցակը կա, դուք եք ուզում հարց ուղել, խնդրեմ։ Բարև ձեզ, ներկայանամ առավոտ օրաթերթ, Աշոտ Հակոբյան։
ես կուզնայի, որ Վիկը պատմեր, երբ որ ինքը դուրս է գալիս Ավստրալիայից, Ռինգ իր վարտիկի վրա գրում էր Հայաստանի եռագույն դրոշը։ Ես որքան տեղյակ եմ, թե ավստրալացիները բավականին լուրջ առաջարկներ են արել այդ եռագույնի հրաժարվելու համար, ինչ պայմաններ էին առաջարկում և դու ինչ պատասխան ես տվել նրանց։ Ավստրալիան դա 2007-2008 թվականներն էր, որ արդեն գրավեցի, որ դառնա բարձրաձակ աշխարհի չեմպիոն, ինձ դիմեցին, ասեցին, որ մենք շատ կցանկանանք, որ դու արդեն շուտ մարդ 8 տարի Ավստրալիայում ես, արդեն քաղաքացի ես, 6 տարի Ավստրալիայի կուզենանք, որ մենակ Ավստրալիայի դրոշը ներկայացնես, ես էլ իրանց պատասխանը, որ ես եկել եմ արդեն Ավստրալիա, արդեն Եվրոպայի կրկնակի Եվրոպայի քաղաքի չեմպիոն, և արդեն մարզիկ եմ եղել, որ աշխար կարելի ներկայացնել, ես արդեն եկել եմ և ուրախ եմ, որ դառել եմ Ավստրալիայի չեմպիոն, Ավստրալիայի քաղաքացի, բայց ես կուզեմ ներկայացնեմ երկու դրոշ, իրանք իհարկե բան չասեցին, բայց հետո իմացա, որ շատ հակային դրան, և ես դանդստում ներկայացնեմ իրանք Հայաստանի դրոշ։ Եթե գաղտնիք չի, խնդրում եմ ասեմ, ինչ պայմաններ էին առաջարկում, հստակ։ Պարոն Դավթյան, քանի որ լրագրողի հետ գործում եք, պետք է անպայման հարցի։ Լրագրողի շատ ընկերն է, ինքը շատ բաներ գիտի, բայց այո, շատ բաներ առաջարկում, ինձ լավ տոկոս են առաջարկում հեռուստաընկերությունից, որ դա լավ մեծ գումարներ է կապված, եթե ես եկվեմ Հայաստանի, չուտերը ներկայացնեմ Հայաստանը, ես հրաժարվեցի։ Քանի որ Վիկ Դավթյան իր համեստությամբ միշտ է աչքի ընկել, կխնդրենք գործընկերոջս առավոտ օրաթերթի ներկայացուցչին այ մանրամասները ներկայացնի։ Ճիշտ ասած, գումարային չգիտեմ, չեմ հիշում, մի անգամ Վիկի ինձ առանձին որպես ընկեր ասեց, շատ վաղուց էր դա, բայց ես հիմա թիվը չեմ հիշում, բայց գիտեմ, որ բավականին ահռելի գումարներից է հրաժարվել Հայաստանի դերոշում ներկայացնելու համար։ Այո, այսպիսին են լինում իսկական հերոսները, հաղթանակ երթողները։ Հարցս, ասպես գումար։ Ինչ է։ Նարդաց եմ են։ Ոչ։ Հարցիկին բնորոշ է, ոչ ինչ։ Ինչ կմարդ է կրինգի հայտնի ու դեղ երս անհետ մարդիկներին։ Հավ մարդիկը ոչ նական մեկ է ծուշտա իր ուժտնսում, իրան հետկատ եմ ան մենակ լինգում, կրվելու դաշտում, կրվա դաշտում, և դանորին խավերի պարձանա, մի կմացնեմ, որ համեստիցում և նպատադրենց եր դեմք, որ հասնեք իշորնի պարձումների, և առանց ոչ մի մեզ չէր դեկլի խախանդումների, թե մի պահետունի սայլակումների կլի դանուս պան տեղ չտեմեք, դրանց է նպատակի մաստեք։ Ես սյուգականում չկարողաց աշտարչի տունրանալ, պոպելով, այս պոպել տարիքից ես ես իմացել եմ, որ դեկլինեմ աշտարչի տունրան, արդյան նինակս կրնական ու տարեկանից, առաջից աշխարհի գոտին ես ակտեցի 2004 թվականին և ակտեցի կարելի ասել այդ քաշում ամենաուժեղից, որ երբ ոչ մենք չեն գիմնում արդեն, էլի նոկաուտով, այդ դա է ինձ կարողակ առաջին է դամար, դա է իշատ հիշում, և միշտ վենամարդերը մանանադարնում, որ ամենաուժեղ ուժեղ հակարակորդ են ինչներ է, ոչ ավելի լավեր են եղել, բայց քանի որ դա առաջին եղել, ու այդ հակարակորդը սպարտություն չուներ, ինչն է պահան, և այս ինոս զերո էր, իրաների նկատով ապտեցի, այդ շատ դա շատ բայլեցի, մերամարդը սա երբ առաջին էր, ու չգիտեմ լավոզ դա իս են ձերետ, որ պասատեմ, այո, ինձ այդ պահին, դարը այդ հետ այդ պահին, եկ պատարձով թվատար է դարը աշկարի չեմպան, ես է իմ էչ տես բան կարվածի դա, դարը աշկարի չեմպան, սյան, սանում պարտա, ես են գիտեմ դանով, պարտա դեր փոքր մելի 28 տարի, փոքս մար չնայց 28 տարի կան արդեն կան փոքր չէ, 28 տարի կանում եմ ես առաջ ակորդին հաղթել, և վայրեց էր մեր ամարդը, քանի որ շատ հասա այն նպատակից, որ արդեն 8 տարեկանից 20 տարի ես պայքարի դառնա աշխարհի չեմպիոն, հասա ու շատ զգացվեց այդ մեր ամարդը, այդ ուրախտեցի, չգիտեմ ոնց էր դիսում ոնց բացատեմ, դա ինչ միշտ ձև էր, այո, վայրեց էր մեր ամարդը, և քանի որ այդ մրցումից առաջ իրա մի քիչ դիտահարեցին է, ես մենք մեկ դրով Մայամի հետ մենամարդի համար
ինձ հարցրեցին, որ նրա մարդում ես շատ ուժեղ աշխարհի չեմպիոնի հետ, դու առաջին անգամ ես Ամերիկան գտնվում, ինչ կասես քո հակառակորդի մասին, ես ասի, որ պետք է իրան նոկաուտով հաղթեմ, իմ մի քիչ ծաղեցի, ոնց թե այդ ոչ մեկը չի մարդի, դու նրա մարդու մասին նոկաուտով հաղթես, ու դա ոնց ավելի շատ դրեց ու ավելի շատ. Չի դեմ ոնց ասատեմ, բայց շատ հաճելի է, երբ որ նույնպես ամեն մենամարտից հետո դանդաղ ես եկել եմ Հայաստան, տեսնելով թե ոնց իմ հայազգը իմ ժողովրդին դիմավորում, դա ավելի ինձ պատկանացնում, որ ավելի կարծիքներին գնամ, ավելի լավ եմ անեմ, ավելի լավ մենամարտին աշխատեմ, եթե շատ կապում, ոնց ենք ես դիմավորում։